Շորսկես տարիների պետքա ներկայացնենք Արցախի 91 թվականի հանրաքվեի անկախության այդ տարածները, որ տարածները հանրաքվե հասկացվել, որ Ադրբեջանը պետքա դա վերականգնի, մեկ, ոչ թե իմանալով, որ դա կատարվելու է, ճիշտ հակառակը, իմանալով, որ դա չի կատարվելու, չեկացում բաց խոսենք իրար հետ, այո։ Երկրորդը տալ մանդատային տարածք կար ժամանակ, որ ժողովուրդները իրար կողքի ապրեն, ոչ թե ավտոմատի դուլայով նայեն իրար, այլ փոխվստահություն լինի։ Նոր նայած հետո ստատուսի հարց քննարկել անկախության, այս երեք կետն է հերթո, որ պետք է Ռուսաստանի դերնա այսօր այդ տարածքում անի, կարում է անի, թող անի, բայց աջի ձեռքով դա ես անում, ձախի ձեռքով պատրաստում ես բանակ, հզոր, պրոֆեսիոնալ։